Տեր Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի ավետարանական դրվագները, նրա ուսմունքը, ապա նաև մահն ու հրաշափառ հարությունը ամենատարբեր ընթերցումների են ենթարկվել հայ եւ համաշխարհային արվեստում եւ գրականության մեջ։ Ինչու են տարբեր ժամանակներում հետաքրքրել այս ամենը մեր հեղինակներին եւ ոչ միայն մեր համաշխարհային հեղինակներին նույնպես։ Ինչու են ընտրում Քրիստոսին որպես կերպար ստեղծագործողները եւ ինչ էին ցանկանում դրանով ասել։ Այս հարցերի շուրջ զրուցելու են գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն Արքմենիկ, ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Ես ասացի իհարկե, որ գիտես նաև գրականությունից, արվեստից, որ Քրիստոսի կերպարը իսկապես շատ ներկայացված է արևմտյան, ամերիկյան, հայկական մշակույթներում, արվեստում։ Ինձ օրինակ միշտ երբ խոսում եմ այդ կերպարի մասին, միշտ հիշում եմ առաջին հերթին միջնադարյան այս փառաբանական գեղեցիկ ստեղծագործությունները, օրհները շարականներից սկսած, միջև իհարկե Ներսե շնորհալու ստեղծագործություն, Հիսուս որդի պոեմը կարող ենք հիշել եւ իհարկե Գրիգոր Նարեկացու ստեղծագործությունը, թե Մատյանը եւ թե հատկապես երկու հրաշալի տաղերը, Տաղ Հարությանը եւ նաեւ Մեղեդի Հարությանը, հանրահայտ, ուրեմն Հավունը։ Երբ ընթերցում ենք այդ հայտնի պատկերը կա, բանաստեղծական մի կատարյալ ստեղծագործություն է օրինակ Տաղ Հարությանը, այդ սայլը ինչպես մասից իջնում է, մի պահ կանգ է առնում, հետո Հովանես Մկրտչի միջամտությամբ առաջ է շարժվում եւ այլն, կամ Հավունը, թե ինչպես արթնանում է։ Մեր նախորդ հաղորդումներից մեկում եւ գարնաստեղծագործության մասին ենք խոսում ենք այս մասին, որ իսկապես գարունը, զարթոնքը առաջին հերթին միջնադարում հոգևոր զարթոնք է ցույց տալիս եւ առաջին հերթին առնչվում է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության հետ։ Այս տաղերը դու միշտ ինչպես ես ընթերցում եւ արդյոք կարողանում ես այստեղ գտնել այդ միջնադարյան հեղինակի փառաբանական խոսքը։ Տես իմ մոտեցումը միշտ եղել է հետեւյալը, քանի որ ավետարաններում Քրիստոսի կերպարը ներկայացված է այնքան կատարյալ, նրա յուրաքանչյուր տեղաշարժ, նրա ասած յուրաքանչյուր խոսք, արտաբերած ամեն մի առակ, հա, եւ ընդհանրապես այն ընդհանուր մթնոլորտ աուրան, որ կա Քրիստոսի շուրջ ավետարաններում, բնականաբար մղում է որոշակի վերաբերմունք եւ դիտակետ արդեն գեղարվեստական ստեղծագործությունները կարդալուց, որովհետեւ, այսպես ասեմ, ստեղծագործությունը գնահատելի է հատկապես միջնադարյան փառաբանական տարերգության մեջ գնահատելի է այնքանով, որքանով մոտենում է ահա ավետարանական կատարելությանը։ Եվ այստեղ կատարելության խոսքի զսպությունը այնքան ճշգրիտ է, ոչ մի ավելորդություն եւ այլն չկա եւ ընդհակառակը ներողություն լրացնեմ մի փոքր, որ օրինակ պարականոն ավետարաններում երբ որ փրկչի կերպարը տեսնում եք, այստեղ արդեն զգացվում է, որ մարդիկ են գրել եւ կոնկրետ գուցե նպատակներ։ Պարականոն ավետարանների թեման մի փոքր այլ է, ինչու, որովհետեւ ես կարծում եմ, որ հետագայում, երբ որ համաշխարհային գրականության մեջ, նաեւ դրա ազդեցությամբ նաեւ հայ գրականության մեջ ավելի նորագույն ժամանակներում որոշակի այլ մոտեցումներ սկսեցին, հա, շրջանառվել Քրիստոսի կերպարի, անձի, մտածմունքի, անգամ գործնեության շուրջ, ես կարծում եմ, որ այդտեղ նաև մեծ դեր խաղացին պարականոն ավետարանները, որովհետև երբ որ Աստվածայինի մեջ տեսնում ես ռեալ, հա, ռեալ, ոչ թե ավետարանով ներկայացված, այլ ռեալ մարդկային տարրեր, դա չափազանց գայթակղիչ է նաև, հա, որովհետև ահա դա տալիս է ամենատարբեր մեկնակետեր, որպեսզի դու գրողաբար, չգիտեմ, ստեղծագործաբար փորձես որոնել եւ մատուցել Քրիստոսի այնպիսի մի միտք, որը արտաբերված չէ ավետարաններում, ցույց տաս Քրիստոսի կյանքից մի դրվագ, որը վկայագրված չէ ավետարաններում։ Եվ սա բնականաբար նաև գրականությունը հետաքրքիր դարձնելու նաև խնդիր կարող է լուծել եւ մյուս կողմից էլ խաղարկումները եւ հայ եւ համաշխարհային գրականության մեջ մենք կարող ենք տեսնել, որ հատկապես նոր շրջանում, հատկապես այսինքն 20-րդ դարից հետո մենք տեսնում ենք, որ կատարվում է Քրիստոսի այս մարդկային էության այսպես ներկայացման տեսանկյունից, այսինքն որքան հնարավոր է նրան ել ավելի մարդ դարձնել, որը միջնադարում հատկապես հայ միջավայրում մեր ուսմունքի հոգևոր այսպես քրիստոնեական մեր ուսմունքի համատեքստում այդքան էլ հնարավոր չի, որովհետև մենք միաբնակության այսպես կա, իհարկե այդ խնդիրը կա, բայց ես այդ միտումն էլ եւ համաշխարհային եւ այ գրողների կողմից շատ բնական եմ համարում եւ այսպես ասեմ նաեւ մարդկային։ Ինչու, որովհետև որքան էլ կատարյալ համարենք Աստծաշունչը, որքան էլ կատարյալ համարենք այն ամեն ինչ որ ավանդված է ավետարաններում, այնուամենայնիվ կատարյալը բերում է որոշակի կանոնիկության։ Եթե հիմա նույնիսկ հիմա փորձենք հեռավոր զուգահեռում հիշել
մեր կարծացած աստվածաբանական գրականությունը եւ այն որոնք ունեն մեկնողական, հա, բնույթ, մենք կտեսնենք, որ իր այդ ներքին բազմազանությամբ հանդերձել որոշակի կանոնիկություն, միակերպություն կա, հա, այդ մեկնաբանությունների մեջ։ Քրիստոսին մարդեղենացնելը բերում է ահա այդ կարծրատիպերի քանդման, ուղղակի գրականությունը չէր կարող հա վերցնել եւ այդ ուղղակի կանոնիկությամբ ստեղծել, այո։ Եվ դա բնական է, որ աստվածայինին դեպի գնալը մի պահ պատկերացրու, որ սկսում են վեբ գրել, թե ինչ եղավ Քրիստոսը համբարձվելուց հետո, հա, սա արդեն բերում է այլ ոլորտների հետ բախման, որը կարող է տարբեր խնդիրներ առաջացնել, բայց Քրիստոսը որպես մարդ, նրա սերերը, ձգտումները, հիասթափությունները սրանք գուցե զարմանալի թվա ավելի են ընդգծում նրա աստվածային էությունը։ Եվ կարծում եմ, որ գրականության մեջ այդ տեսակ փնտրտուքը նաև Քրիստոսին իրենց կողքին ռեալ տեսնելու իսկապես ցավակից եւ կարեկից տեսնելու նաև միտումով է մղված։ Այդ առումով օրինակ լավագույն օրինակներից մեկը մեր գրականության մեջ կա նույն Դանիել Վարուժանի ճանապարհ խաչի ճկնաղ բանաստեղծությունը, որտեղ արդի մարդու, իր ժամանակի մարդու եւ Քրիստոսի զուգահեռն է ըստ էության, այն որ Քրիստոսի չարչարանքը ըստ էության վերածվել է ժամանակակից աշխարհում ընդհանրապես մարդու տառապանքի եւ չարչարանքի եւ այդ պատճառով Քրիստոսը այսօր շատ ավելի հարազատ է մարդուն, արդի մարդուն, քան ըստ ամենայնի նախկինում, որովհետեւ այն ինչի ենթարկվեց Քրիստոսը իր ժամանակ, այդ տվյալ շրջանի մարդկությունը դրան թերևս չէր ենթարկվում։ Այո, եւ հիշեցիր Դանիել Վարուժանին, իհարկե շատ հետաքրքիր արևմտային գրականության մեջ Քրիստոսի կերպարի ավետարանական տարբեր գաղափարների իրացումները, որովհետեւ գիտենք այսպես կոչված հեթանոսական շարժումը կար եւ հատկապես նաեւ Դանիել Վարուժանի ստեղծագործության մեջ, բայց նաեւ կա Քրիստոսի կերպարի շատ նուրբ ընկալումը հենց քո նշած բանաստեղծության մեջ, ես մի փոքր հատված ընթերցեմ, ով խաչված Հիսուս, դու որ նիզակված սիրտն ունեցար, գտա սրտիս հույս Օր մանոր մեջ բաբախեց աշխարհ, հույսին տեղ այսօր ոչինչ կապրի։ Սիրտը սափորմ է, աճունս անոր մեջ, զոր պիտի հովերն առնեն մահես վերջ։ Տես, սրտիս վրա դաշույն մի խրվեր, ես շատ եմ սիրեր։ Գիտեմ, որ արևմտայի պոեզիայի իհարկե շատ ես ընթերցում եւ ուսումնասիրում, այս համատեքստում հենց արևմտայի բանաստեղծների վերաբերմունքը Քրիստոսի նկատմամբ, այս նրա շատ մարդեղենացումը կամ այդպիսի ներկայացումը, նրան մարդու այսպես մոտ բերելը շատ, եթե կարելի է այդպես ասել, ինչ որ ազգային այսպես կամ այդ բանաստեղծական շրջանի յուրահատկություն կարելի է համարել, թե արևմտյան հատկապես նաեւ կաթոլիկ որոշակի ազդեցություն, որովհետև գիտենք, որ Դանիել Վարուժանի կրթության հանգամանքը Ես դա եմ ուզում ասել, որովհետև այստեղ շատ կարևոր է ավանդույթի գործոնը, որովհետև եթե նույն Դանիել Վարուժանի պոետական նկարագիրը այսպես հետագիծը նայենք, հա, Ալիշանով սկսվող, ապա կտեսնենք, որ այդտեղ իսկապես այդ կաթոլիկ լինելու պարագան շատ մեծ դեր է խաղացել եվրոպական կրթություն, որում շատ ուժեղ կրթություն, հա, որ ստացել է Դանիել Վարուժանը հատկապես Գենտի համալսարանում, սա բնականաբար իր դերը խաղացել է, բայց ինչպես բոլոր դեպքերում նաև այս դեպքում ազգային մեր ճակատագրի, հատկապես արևմտայության ճակատագրի գործոնը չեն կարող անտեսել, որովհետև երբ որ խոսում ենք նաև այդ մի քիչ ուրիշ լեզվով, մետաֆորներով, հա, իրականությունը պատկերելու այդ երևույթի մասին, ապա Քրիստոսի կերպարը, Քրիստոսի չարչարանքներով մեր ժողովրդի չարչարանքները նկարագրելը լավագույն այսպես մոդելը կարող է լինել, բայց մյուս կողմից կա նաև բնականաբար այդ թափառնող հեթանոսական շարժման դերը Եվ ոչ միայն Վարուժանի, այլ նաև կան դա Հակոբ Օշականի, Կոստան Զարյանի, Սիամանթոյի այդ շրջանի մեր արևմտահայ մյուս գրողների մոտ եւ ցավալի օրեն իհարկե երբեմն դա գալիս հասնում է երբեմն նաև որոշակի շղթման կերպարի, հա, ասենք նույն Վարուժանը գրելով Գողգոթայի ծաղիկների պես շարք ունի նաև արտահայտություն խուլ Աստծոմը հրեա, հա, հրեա խուլ Աստծո այսպես այդ ֆենոմենը, որին չեն հասնում հայ ժողովրդի տառապանքները եւ այդ ամբողջ Գողգոթայի ծաղիկները ներկայացնել նաեւ այդ տառապանքի տեղ չհասնելու բանով է պայմանավորված։ Բայց գլոբալ եթե փոքր համամարտկային այսպես տեսանկյուններից ենք նայում, ես համարում եմ, որ Վարուժանի Գողգոթայի ծաղիկները ժամանակակից մարդու տառապանքը Քրիստոսի օրինակով ներկայացնելու լավագույն արտահայտություններից են ընդհանրապես համաշխարհային գրականության մեջ եւ ստացվում է մի պարադոքսալ պատկեր, որ մերժելով անգամ, հա, ինչ որ առումով Քրիստոսը այնուամենայնիվ անգամ Վարուժանի մոտ համարվում է տառապանքի, սիրո եւ այդ համաներումի, ինչպես ասում են, չափանիշ։
Այո, եւ եթե գանք օրինակ արևելահայ իրականության մեջ, իհարկե կարող ենք երկար խոսել, բայց այդքան ժամանակ գուցե չունենք եւ ուղղակի ուղղորդենք մեր հեռուստադիտողներին, որպեսզի անպայման Վարուժանի այդ շարքը գոնե ընթերցեն։ Հովհաննես Թումանյանը առնվազն այդպես 4 բանաստեղծություն ունի, որտեղ անդրադառնում է հատկապես Քրիստոսի հարությանը եւ եթե դիտենք նրա վաղ շրջանում գրված 1890-ականների ստեղծագործությունները եւ այստեղ տեսնում ենք մեկ այլ խնդիր, թե ինչպես հրաշափառ հարությունը լինում է, բայց սոցիալական ինչ-որ խնդիրներ չեն լուծվում, մարդիկ առաջին հերթին չեն փոխվում, այստեղ պարզ մի տեսակ միամիտ հայացքանում դա, բանաստեղծ, այո, այդ գաղափարները մնում են, այստեղ Քրիստոսը էլի որոշ դեպքերում հիմա կտեսնենք այդպես տառապող կերպար է, օրինակ Քրիստոսը անապատում բանաստեղծության մեջ, եւ նաեւ անձնական ինչ-որ հարցեր, որովհետեւ այստեղ բանաստեղծության, ասենք, որոշ բանաստեղծությունների քնարական հերոսը ակնկալում է հոգեվոր, սիրո հարություն, օրինակ կարող ենք տեսնել Տեսնենք օրինակ Քրիստոս հայրավ հրաշափառ, հայրավ աշխարհքնել նորից, դու էլ իմ սեր հարությունը առ մոռացության խավարից։ Դու առազատ միտքս ու հոգիս կախարդեցիր, այնպես վաղ հայտնվեցիր խոստումներով եւ հեռացար անհապաղ։ Այսինքն այստեղ զուտ անձնական մոդելավորում է, դա կոչվում է մոդելավորում կապես, այլ դրսևորում կա, կամ օրինակ կարող ենք տեսնել հիմա ընթերցեմ եւս մեկ հատված Քրիստոսն անապատում ստեղծագործությունից, որը իհարկե զարմանալիորեն հիշեցնում է հայտնի այդ ռուս նկարչի նկարը կա, Քրիստոսն անապատում, բայց Թումանյանն էլ խոստովանել է, որ այդ նկարը տեսել է բանաստեղծությունը գրելուց 14 օր հետո, շատ հետաքրքիր է։ Անապատի մեջ խավար ու տխուր ցրված քարերից մի քարի վրա գլխիկոր նստած մտախոհ ու լուր աշխարհի մասին մտածում է նա։ Նրա ճակատը մութն է ավելի, քան անապատը գիշերվա մտնում, մտածում էր նա սեր, լույս, ծավալի, մարդկային կյանքի մութ անապատում։ Եվ այլն եւ այլն, այսինքն այս ամբողջ պատկերը մենք տեսնում ենք իսկապես մարդկության համար տառապող, մարդկության համար զոհաբերվող եւ անընդհատ ուրեմն մարդու մասին մտածող Աստծո Դա շատ կարևոր է, տես կա նաև ընդհանրապես մենք սիրում ենք շատ հաճախ գրականությունն էլ այդպես սիրում է, հատկապես կերպարը Քրիստոսի շրջանառել եւ պատահական չէ, որ Քրիստոսի կերպարի հետ համաշխարհային գրականության մեջ գրեթե անբաժան է Հուդան, հա, այդ նույն Լեոնիդ Անդրեևի, Բուլգակովի, մյուսների երկերը կարող ենք հիշել Հուդա եւ Քրիստոսի այսպես հարաբերությունների մասով, բայց մի շատ կարևոր գործոն էլ կա Քրիստոսը որպես իսկապես գաղափարի մարմնացում եւ եթե խնդիրը տեղայնացնենք մեր գրականության օրինակով, ինձ համար օրինակ ապշելու է Չարենցի հատկապես 30-ական թվականների ստեղծագործությունը, որտեղ իմ մեկնաբանությամբ, իմ ընկալմամբ գոնե Քրիստոսը կարևորագույն գործառույթ եւ դեր ունի, իհարկե այնտեղ Չարենցի հետ շրջանի հայացքների ընկալումների համաբանությամբ, ասենք Քրիստոս, Լենին զուգահեռներ կան, որոնք Չարենցի աշխարհի համար անում են նույն բանը։ Այսպեսի նաեւ ընկալում կա, բայց այն որ 30-ական նաեւ երկիր նայրին, այո, երկիր նայրի վեպը եւ այդ խաչելության սարսափելի Մազութի համոյի տեսարանը, այո, դրանք իսկապես ֆենոմենալ բաներ են եւ իմ կարծիքով Չարենցը ամենայուրահատուկն է այն ամենայնի մեր գրականության մեջ մոտեցել Քրիստոսի կերպարին, որովհետեւ այստեղ գիտեք մյուսների դեպքում կա մեկնաբանություն, Չարենցի դեպքում կոնկրետ վստահություն կա եւ Քրիստոսի եւ նրա տարածած գաղափարների հանդեպ եւ Թափես եթե այս մոդելով վերլուծենք հատկապես Չարենցի 30-ական թվականների ստեղծագործությունը, կտեսնենք, որ ոչ մի տեղ մեր գրականության մեջ, ես նույնիսկ կհամարձակվեմ մի քիչ ավելի հեռուներ գնալ ասել համաշխարհային գրականության մեջ, ոչ մի տեղ Քրիստոսի գաղափարները որպես մոդել ստեղծագործաբար այդքան նյութականացված չեն, որքան Չարենցի ստեղծագործության մեջ եւ հատկապես գիրք ճանապարհի։ Եվ նաև եթե Չարենցի կենսագրությունն էլ հաշվի առնենք նրա փնտրումները, տառապանքները, հատկապես վերջի շրջանի ստեղծագործությունները, լեռան աղոթքները եւ այլն, չէ, այստեղ իսկապես կտեսնենք որոշակի այդ իմ կարծիքով Քրիստոսին չարչարնակից մարդու կերպար, որը իսկապես փնտրում է այս գաղափարից այն գաղափար եւ ի վերջո թերևս գալու է եւ հանգելու է այն հիմնական գաղափարախոսությանը, որ նաեւ քրիստոնեական ուսմունքը ներկայացնում է։ Շատ ժամանակ չկա իհարկե խոսելու, բայց իհարկե չեն կարող չանդրադառնալ անկախության շրջանի գրականությանը, որովհետեւ այստեղ էլ տեսնում ենք տարբեր աղբյուրներից սնվող, ավելի շատ դրսից երևի սնվող որոշակի գրականություն, բայց ոչ այդքան գրական։ Կա իհարկե դրսի գրականությունը, բայց այստեղ տարբեր հեղինակների ստեղծագործություններում Լևոն Խեչյանի, Գուրգեն
Գուրգեն Խանջյանի, Աղասի Այվազյանի, հատկապես կարող ենք տեսնել թե ավետարանական դրվագների նոր ընթերցումներ, թե իսկապես Քրիստոսի կերպարի նոր ներկայացումներ։ Այստեղ մի տակից ներկայացումներ։ ֆենոմեն կա, տես, երբ որ խոսում են Չարենցի գրականության արգելվածության եւ քիչ տարածվածության մասին այդ 37 թվականից հետո, սա նաեւ գալիս է բացատրելու այն ֆենոմենը, թե ինչու խորհրդահայ գրականության մեջ Քրիստոսի կերպարը այդքան շատ շրջանառվեց։ Ըստ դա պայմանավորված է Չարենցի գործոնով։ Ինչ վերաբերում անկախության շրջանին, այստեղ մենք շատ կարևոր բաների հետ գործ ունենք նույն կերպարի առումով։ Առաջին նախ չկար արդեն խորհրդային միություն եւ թեման, ինչպես ասում են, ազատ էր մեկ։ Երկրորդ կար համաշխարհային արդեն գրականության, նաև արգելված գրականության, ոչ մատչելի գրականության մեծ հոսք դեպի մեր իրականություն եւ մեր դեպի մեր գրողների ընթերցումներ, որը նույնպես մեծ դեր էր խաղում։ Երրորդ պարականոն ավետարանների առավել շատ հրատարակություններ եւ արդեն հայերեն թարգմանություններ գաուն ամսագրում։ Քրիստոսի հետ մարդահեղացված կերպարի ներկայություն հայերեն արդեն այո, այդ պարականոնների ներկայությունը Հուդայի ավետարաններ հրատարակում։ Այո, մեր իրականության մեջ եւ վերջապես ամենակարևորը մեր իրականությունը սոցիալական ծանր վիճակ, անկախություն եւ պատերազմ, որը բերում էր ավելի շատ Քրիստոսի կարիքի եւ ես ուզում եմ հատկապես այդ տարածքում առանձնացնել Գուրգեն Խանջյանի ստեղծագործությունը, սպանել փրկին եւ հիստերիաներ վիպակները, որոնք ահա արձագանքում են պատմական եւ սոցիալական այդ իրավիճակին ավելի կոնկրետ հենց Քրիստոսի կերպարով, որտեղ մենք ասում ենք գա եւ մեզ կփրկի։ Կա նվազաբերում կա, հեգնանք կա, իհարկե չէր կարող լինել առանց հեգնանքի, որովհետեւ որը, չգիտեմ, այդպես գեղագիտական, գաղափարական, հեղինակային ընտրության արդյունք է, թե ուղղակի, չգիտեմ, ինչ որ մի այդ տեսակ ինստիտուտի դիցուկ պայքարելու հաստատման խնդիր կա։ Դա էլ կա, բայց մի շատ կարևոր բան չմոռանանք, որ տարբեր տիպի գրականություններում Քրիստոսի կերպարն ինքն էլ որոշակի կարտրատիպացվել է եւ երբ որ գալիս է անկախության շրջանի գրականության գործողություններից մեկը որն է, այսպես ասած, քանդում հավաքումի ֆենոմենը, որ նորություն բերեն եւ այդտեղ ոչ մի բան չի խնայվել։ Այո, ոչ մի բան չի խնայվել այդ թվում նաեւ Քրիստոսի կերպարը, բայց ամեն դեպքում այո, բայց ամեն դեպքում տես մի հետաքրքիր ֆենոմեն էլ կա նույն Գուրգեն Խանջյանի հիստերիաներում, որ սպասում են գալուստին, որտեղ չմոռանանք, որ մոտենում էր նաև 2000 թվականը եւ աշխարհը ապոկալիպսիսյան տրամադրությունների մեջ էր եւ բնական է շատ ավելի պետքա փարվեին այդ կերպարին, բայց Խանջյանն ուզում էր ցույց տալ գոնե հիստերիաներում, որ պատկերացրեք Քրիստոսը հայտնվեր 21-րդ դարում, ենթարկվելու էր նույն տանջանքներին, նույն տառապանքներին, ինչ ենթարկվեց այն ժամանակ, ինչու որտեվ տես դուք 2000 տարի սպասել ես, բայց եթե հայտնվի դու էլի վարվելու ես նրա հետ նույն կերպով, ամենահայտնի օրինակը գիտենք նաև Դոստոևսկու Կարամազովի եղբայրների վեպից, որտեղ այդ հայտնի գլուխը կա, մեծ հավատաքննիչը եւ այնտեղ Քրիստոսի եւ հավատաքննիչի կա եւ մարդը նաև այդ գրականություն ուզում է ցույց տալ, որ այսքան գիտությամբ, այսքան այդ կերպարի արտացոլումով, այսքան մատուցմամբ, բայց այնուամենայնիվ ժամանակակից մարդը իր արարքով, իր պահվածքով, իր հեռանալով Աստծո գաղափարներից, Աստծո խոսքից ավելի խաչում Քրիստոսին։ Այս առումով ես կուզեի հիշել Նիկոս Կազանձակիսի մոդելը, վիպագրության վերջին փորձությունը, որը Քրիստոսի այդ վերջի խոսքի անաբանությամբ դրա մարդեղենացման վիպականացումն է, բայց միևնույն ժամանակ Կազանձակիսը ստեղծեց վեպ Քրիստոսը կրկին է խաչում, որտեղ Քրիստոսը չկա, բայց կան մարդիկ, որոնք իրենց ապրածով, ինչպես ասում են, ամեն վարքյան խաչում են Քրիստոսին, այդ առումով մեր գրականությունն էլ հատկապես պոեզիային բազմաթիվ այդպիսի արտահայտություններ ունի։ Եվ նաև այս բանին հիշենք նաև Աղասի Այվազյանի հայտնի պատմվածքը նրա երկրի վրայի զբաղմունքը գրքից, որտեղ հենց այդտեղ հավաքված մարդիկ յուրաքանչյուրը հենց այդ տեղում մտովի խաչում է հենց այդ նույն վարքյանին իր անձնական պատճառներով։ Եվ ես կարծում եմ, որ Խաչիկ Մանուկյանի մի բանաստեղծություն կա, հիմա քո թույլտվությամբ կընթերցեմ, սա ոչ միայն այդ շրջանի տրամադրությունների արտացոլում է կերպարի, այլ նաև վիճակի հոգեբանության իմ կարծիքով շատ ընդհանրացված արտացոլում։ Խաչել են, չեն պոկվում մատներս, երակս ծայրեծայր քամել են, ուրացյալ հոգիներն աներես ու ամուր են գամերը, հայր իզուր ինձ նորից հղեցիր, հին մեղքի տարանուն խաղեր են, համբարձում չի լինի ու դարձից չսպասես ինձ կարգին թաղել են։ Սա ժամանակակից մարդու մոտեցումների կարծում եմ ընդհանրապես
ընդհանրացում է եւ սա է պատճառը, որ նորորյա դրսևորումներում արդեն 2000 թվականից հետո Քրիստոսի կերպարները մեր կերպարի արձարծումները մեր գրականության մեջ մի փոքր նաեւ փոխեցին իրենց դիտանկյունը, այդ թվում Հենրիկ Էդոյանի, Հովհաննես Գրիգորյանի բանաստեղծությունը, որպես Հակոբ Մովսեսի, որը ամբողջովին կարելի ասել Քրիստոս փառաբանական արտահայտության կերպարի, թե նաև հրաշափառ հարության ընդհանրապես եւ ես կուզեի մեջբերել նաեւ Հովհաննես Գրիգորյանի բանաստեղծությունից ժամանակի վերջին հատված, երբ որ կառուցվում է հսկա մեծ եկեղեցի եւ ասում է բոլորը լացում են ուրախությունից, ասում է եւ բոլորից առավել բարձր լացում է մեր Տեր Քրիստոսը, որտեղ նրա ինչին է պետք մեծ տուն, նա ընդամենը ուզում է մի պուճուր տեղ բոլորիս սրտերում։ Ահա այն մանանեխի հատիկի չափ հավատացվածի տեղն է, որ այսօր Քրիստոսը ուզում է յուրաքանչյուր մարդու սրտում եւ գրականությունը այս առումով հակված է ահա մարդկանց սրտում այդ տեղը բերելու այդ տեղը բերելու, բայց նաև տեսնում ենք, որ այդ ձգտումները կան ոչնչացնելու, ավանդական արժեքները, չգիտեմ, ծաղրի ենթարկելու եւ այլն այս դրսեւորումները, որը իմ կարծիքով գալիս է Քրիստոսի կերպարի, քրիստոնեական ուսմունքի մի տեսակ սխալ միակողմանի ընկալումներից եւ ընդհակառակը ավելի լայն հայացք ունեցող մարդիկ, մշակույթը լավ իմացող, իսկապես կարողանում են գնահատել այն դերը եւ նշանակությունը, որ այս ամեն ինչը ունի, մասնավորապես եվրոպական, հայկական արվեստի եւ մշակույթի մեջ։ Եվ այս տեսանկյունից կուզենայի նաեւ իհարկե կարող ենք խոսել, ցավոք ժամանակ չունեցանք այլ հատվածներ ընթերցելու, բայց երևի հեռուստատողը կընթերցի։ Կուզենայի ընթերցել Հենրիկ Էդոյանի վերջերս լույս տեսած պոեզիայի երկակի տեսողությունը գրքից, բայց Փրկչի կերպարին նա անդրադառնում է իր մեկ այլ ուսումնասիրության մեջ, շատ մանրակրկիտ, շարժում դեպի հավասարակշռություն, բայց այս հատվածը իսկապես հետաքրքիր է, ուրեմն Աստծո մահը, վայրեջքը եւ հարությունը վերելքը պետք է դիտել որպես համաշխարհային մտքի գեր նպատակ, ինչպես լույսի արագությունը շարժման բոլոր ձևերի նկատմամբ։ Խաչի վրա մահացող Քրիստոս պարտադիր պետք է հարություն առնի։ Խաչից միջև հարություն 3 օր աշխարհը գտնվում է անկշռելիության մեջ։ Չլինի հարությունը, աշխարհը կարող է գահավիժել այլ ավելի ցածր ոլորտներ։ Հետևաբար հարությունը աշխարհի, այսինքն մարդու փրկությունն է, իսկ ուղին, որով նա կարող է ազատվել չարից, այսինքն կործանվելուց։ Այնպես որ իհարկե սա կարող են գեղարվեստական, այսպես փիլիսոփայական արտահայտություն համարել, բայց ամեն դեպքում արվեստի գրականության ուսումնասիրությունը մեզ կրկին ուղղորդում է այլ ավելի ուշադիր ընթերցել նաև ավետարանները եւ ավելի ճիշտ ընկալել Քրիստոսի կերպարը եւ նաև իհարկե հրաշափառ հարությունը։